Ասում են օդանավակայաններն անկեղծ զգացմունքներ եւ համբույրներ ավելի շատ են տեսնում, քան զաքսերը։ Զվարթնոց օդանավակայանի դիմավորման սրահում ժպտադեմ մարդիկ են, ծաղիկներ, փուչիկներ։ Թվում է ոչ մի արտառոց բան չկա։ Բոլորը սպասում են ընկերոջ հարազատի սիրելի։ Կարծում եք ֆալպրոյի ներկայությունն արդեն հուշում է այն մասին, որ այս չվերթն առանձնահատուկ է։ Այո, դուք ճիշտ եք։ Մենք այստեղ ենք դիմավորելու մանկական նոր ալիք 2015 միջազգային երկի մրցույթի հայաստանյան մասնակից Մերի Քոչարյանին, ով բարձր է պահել Հայաստանի պատիվը, գրավելով պատվավոր 3-րդ հորիզոնականը։ Մերի ընկերուհի Եվանում թերևս կհիշեք մանկական Եվրատեսիլի նախընտրական փուլերից, իրական ընկերոջ անխարոն ուրախությամբ պատրաստվում է դիմավորել Մերին։ Մերին շատ լավ ընկերուհին է, ես շատ ուրախացա, որ իմացա, որ նա 3-րդ տեղն է գրավել, նրա հետ ուրախացա, նրա հետ տխրեցի, եթե ինչ-որ մի վատ բան էր եղան։ Ահա եւ նա։ Երջանկությունից շողշողացող այս աղջիկը օրերս արտեկում մեկ անգամ եւս հիշեցրել է բոլորին հայկական մշակույթի եւ հայ երկի մասին։ Հարազատ բարեկամների շրջանում Մերին փոքրիկ աստղից միանգամից վերափոխվում է անմիջական աղջիկի։ Թողնենք նրան վայելել արժանիորեն հնչող եւ ապրես ցավը տանեմով սկսվող գովասանքները եւ շնորհավորենք նրա երաժշտական պրոդյուսեր կամ իր խոսքերով Մերի ավակ ընկեր Գրիգոր Կյոկչյանին պրոդյուսերական ստացված դեբյուտի կապակցությամբ։ Մրցույթը շատ լարված էր, որովհետեւ մինչեւ վերջին պահը շատ խառն էր ամեն ինչ, հա, իրադրությունը հասկանալի չէր մենք մրցանակային տեղ ունենք թե չէ։ Ամենավերջում պարզվեց, որ մենք 3-րդ մրցանակը Հայաստանին այս տարի, ինչի համար շատ ուրախ ենք։ Քանի որ Գրիգորն այս տարի Հայաստանը ներկայացնելու է մեծահասակների նոր ալիք մրցույթին, չէինք կարող առիթից չօգտվել եւ չհարցնել, որքանով մանկական նոր ալիքն օգնեց նրան նախապատրաստվել իր մասնակցությանը։ Այն իմաստով ինձ կօգնի, որ ես ներքին խոհանոցին նրանց ծանոթ եմ արդեն ու հասկանում եմ ինչ որ իմաստով, ինչ որ չափով գոնե ինչ է նրանց հարկավոր, ինչի փորձեմ օգտագործել մեծերի նոր ալիքում, բայց արմատապես մեծերի նոր ալիքը այլ մրցույթ է եւ այստեղ հա ամեն ինչ ավելի մեծ է, ավելի մասշտաբային ու իմ համար իհարկե աշխատելու շատ բան կա։ Բոլոր ներկաներն արդեն ողջագրվել են Մերիի հետ եւ շնորհավորել նրան հաղթանակի կապակցությամբ, ինչը նշանակում է, որ նա արդեն լիովին մերն է։ Եվ այսպես։ Ամեն ինչ շատ լավ անցավ։ Ես փորձեցի ամեն ինչ անել, որպեսզի մեր Հայաստանի դրոշը այնտեղ բարձր պահեն, եւ ինձ թվում է ստացվեց։ Օրվա հերոսից ճշտեցինք, թե ինչ կփոխի հաղթանակն իր կյանքում։ Ինձ թվում է ոչինչ, որովհետեւ շելի եմ մասնակցելու մրցույթների եւ միգուցե ունենամ ելի հաջողություններ, ոչինչ չի փոխվում, ուղղակի ավելի պոզիտիվ եմ դառնում եւ հույս ունենում, որ մյուս մրցույթներում նույնպես կունենամ հաջողություն։ Իդեպ արդեն հայտնել էինք, որ Մերի առաջին օրվա երգը, հատուկ մրցույթի համար գրված այ ստեղծագործությունը հիթ էր դարձել մասնակիցների շրջանում, որը երգում էին նույնիսկ հայերեն բառ անգամ չիմացող այլազգի մասնակիցները։ Այս պահին այ-այը հնչում է մեզ համար։ Այ-այ, այ-այ, իմ երազանքը, այ-այ, այ-այ, փոխել է կյանքը, այ-այ, այ-այ, գիտի երկինքը, որ ես հիմա աշխարհի ջաբիրջանիկ եմ։ Մրցույթային երկրորդ երեկոյին ևս Մերին ներկայացել է հայերեն երգով, ինչը սակայն լավ նշանակություն է ունեցել վերջնական արդյունքների վրա։ Առհասարակ մենք դեմ էինք ի սկզբանե, որ երկու երգն էլ պիտի երգի հայերեն։ Նրանք պնդում էին, որ մենք երկու հայերեն երգենք, ի վերջո մենք բնականաբար համաձայնեցինք, ինչը առումով ստիպված, բայց այս իմաստով երևի նրանք ճիշտ էին, որովհետև հենց երկրորդ հայալեզու երգի կատարման արդյունքում Մերին ստացավ ամենաբարձր գնահատականները տվյալ օրվա, ընդամենը 1-10, մնացածը 11 միավոր, ու հենց այդ գնահատականների արդյունքում կարողացավ գրավել 3-րդ հորիզոնականը։ Այս փաստը դրական է գնահատում նաև Նելի Պողոսյանը, ով տևական ժամանակահատված աշխատում է Մերիի հետ։ Մենք արդեն Մերիի հետ բավականին երկար ժամանակային աշխատում ենք, եւ մինչ մեկնելն էլ անգամ ունենք միասին այսպիսի մեծ ծրագիր, համերգային ծրագիր, որը ծաղկաձորում տեղի ունեցավ, ճանապարհ դեպի նոր ալիք, այնպես որ ամեն օր տեղյակի ենք, թե ինչ էր կատարվում, փորձերն ինչպես էին ընթանում, համերգային օրերը ինչպես էին։ Ինձ համար ամենատխուրը այն փաստն էր, որ նրանք ցույց տվեցին, որ Մերին երկի միրավոյ հիթ ասվածա, այսինքն ինչ որ ֆիրմա գործ, որտեղ ես ինքս գիտեի Մերի հնարավորությունները, բայց փառք ասեմ, որ երեխան կարողացավ երկու հայկական երգի ընթացքում իրեն այնպես ցուցաբերել, որ ուղղակի աննային էր երրորդ մրցանակը չտալ։ Հենց Նելին էլ պատասխանեց մեզ ուզող հարցին. արդյոք միջազգային մրցույթում վաղ տարիքից նման հաջողություն ունեցող մեր փոքրիկների համար հետագայում դժվար չի լինի հայկական շոու բիզնեսի սահմանափակ միջավայրում։ Հայկական շոու բիզնեսում չկան վերելքներ եւ չկան, չգիտեմ, շատ մեծ բեմեր, այնպես որ շատ ավելին պետք չէ սпасել, բայց այն, որ երեխան արդեն կայանում է, այդ ճանապարհին է, գնում է դեպի առաջ, ակնհայտ է եւ բոլորս տեսնում են։ Դա արդեն մերից չի կախված, դա հայկական շոու բիզնեսն է, որը բավականին սահմանափակ է։ Դե ինչ, ժամանակը ցույց կտա։ Իսկ մինչ այդ, ուրախ լինենք ունեցածով։